Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի եթերում, բարև ձեզ։ Հայաստանի շուրջ և Հայաստանի ներսում զարգացումները քննարկելու եմ քաղաքագետ Դավիթ Ստեփանյանի հետ, ում սիրով ողջունում եմ մեր տաղավարում, բարև ձեզ, պարոն Ստեփանյան։ Գործադիրի նիստում երեկվա վարչապետ Նիկոլ Փաշինյանը արձանագրեց, որ շատ մոտ են արձանագրելու տարածաշրջանային կոմունիկացիաների բացման առաջին արդյունքները, նախորդին Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկի պատվիրակությունն էր հանդիպել Մեր Գրիգորյանի հետ, Երևանում քննարկվեց Երաս Խջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիզ երկաթգծի կառուցման հարցը։ Պարոն Ստեփանյան, այսեղ շատերը կարծիք են հայտնում, որ այս Մեղրի երկաթգծը Ադրբեջանի համար քաղաքական խնդիրներ է լուծում, քաղաքական նպատակները Ադրբեջան հետապնդում այս երկաթգծի գործարկմամբ և Հայաստան այստեղ մեծ հաշվով շահեր չունի։ Ես չեմ կարծում, որ այս հարցում առաջնահերթ են Ադրբեջանի շահերը։ Ես ավելի շատ այստեղ տեսնում եմ Ռուսաստանի շահը, որովհետև հայտնի է, որ այդ երկաթուղու գործարկումը ընդհանուր առմամբ առաջի քայլն է, առաջի ռեալ քայլն է, այսպես ասած, հողի վրա նոյեմբերի 9-ի Եվրակողմ հայտարարության ի կատար։ Այսինքն դա առաջի քայլն է, բայց ոչ վերջինն է և տրամաբանական շարունակություն է ունենալու, պետք է ինչ-որ մի բանից սկսել և դա կարծում եմ ուղղակի ամենաքիչ ցավալի կողմն է, որը այդ համաձայնագիրը իրագործելու ճանապարհին կարող է հայտնվել։ Դրա համար սկսում են, այսպես ասած, ամենաքչից են սկսում։ Ես չեմ կարծում, որ այստեղ շատ մեծ պրոֆիտներ կունենա Ադրբեջանը և մի լիովին կիսում եմ այն կարծիքը, որ Հայաստանը դրանից շատ մեծ օգուտներ քաղել, համենայն դեպս այս փուլում չի կարող։ Հայաստանի համար թերևս ամենացավոտը որն է լինելու։ Ես հույս ունեմ, որ դա այնուամենայնիվ այլևս չի կնդարկվելու, որ խոսքը Զանգեսուրի Միջանցքի մասին է։ Կարծում եք օրակարգից դուրս է եկել Միջանցքի հարցը։ Ես կարծում եմ, որ այդ ֆորմուլիրովկայով Միջանցք, էքստերիտորիալ Միջանցք, նա պետք է որ դուրս մնա։ Երկրորդ ցավալին կողմը, որը ես մի շեշտում եմ, դա այսպես կոչված անկլավների հարցն է։ Ադրբեջանում խոսվում է 7 գյուղերի մասին, որոնք հիմա կազմում են Հայաստանի սուվերեն տարածքի մաս։ Այդ երկու հարցը մեզ համար ամենացավոտն են և ամենակարևորն են, որպեսզի նրանք կատարչացվեն։ Գիտեք նաև նոյեմբերին հայտարարության համաձայն շուտով Լաչինի Միջանցքը տրվելու է, հանձնվելու է Ադրբեջանի և դրան զուգահեռ նաև կառուցվում է նոր միջանցք Հայաստան-Արցախ։ Ունակ տեսակետ են հնչեցնում, որ այդ միջանցքը իհարկե անվտանգության առումով բնակչության համար նոր միջանցքի մասին է խոսքը ավելի բարենպաստ է լինելու, բայց իրականում քաղաքական և ռազմաքաղաքական տեսանկյունից այն որոշակի խնդիրներ առաջացնելու է։ Դուք կիսում եք այդ տեսակետը։ Կարծում եմ, որ նոր խնդիրներ են առաջանալու, որովհետև այդ ամենը Աղավնոյի ճակատագիրն է մնում։ Աղավնոյի ճակատագիրն է։ Այնտեղ նաև ուրիշ։ Ինձ կոնկրետ ինձ մենակ այս ամեն ինչում հոգս է, հա, խնդիր է Աղավնոյի ճակատագիրը, հայտնի է, դա նոր գյուղ է, բավականին մեծ ներդրումներ են արվել։ Չի վերաբերվում, հա, Բերձորին, Լաչինին, ցավոք սրտին այդ չարաբաստիկ համաձայնության մի մասը և մենք պետք է հասկանայինք, որ վաղ թե ուշ դա պետք է հասնենք, ոչ մի լավ բան այդտեղ չկա։ Եվ զուր հույսեր չփայփայել։ Այո, դա փաստ է, մենք պետք է դրան պատրաստ լինենք։ Ինչ վերաբերում միջանցքին, նույն միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ լինելու է, կարծում եմ նա իրոք լինելու ավելի անվտանգ, հաշվի առնելով, որ Շուշի ադրբեջանցիները չեն կանգնելու ճանապարհը։ Այս շրջանցելը հստակության Շուշին։ Այո, այո, ավելի հարավ, ինչքան ես հասկանում եմ, ավելի հարավ է լինելու և ավելի ամայի տարածքներով անցնելու։ Ես այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, պետք է ուղղակի լուծվի Աղավնոյի հարցը, չեմ պատկերացնում, ոնց դա պետք է լուծվի, որովհետև նա այդ միջանցքից մոտավորապես 2.5-3 կիլոմետր հեռավորության վրա է, չեմ կարող ասել, ոնց է այդ հարցը լուծվելու։ Դուք գիտեք, որ Բաքուն մերժել է Հայաստանի առաջարկները կապված դեմարկացիա և դելիմիտացիա, այդ Հայաստանը նաև առաջարկների փաթեթ է ուղարկել, այսօր պարզ դարձավ խոստակի շուրթերից, որ ավտոմոբիլային ճանապարհների հետ կապված, դրան Բաքուն իհարկե չի արձագանքել, գանք նախորդ մերժմանը, հա, այդ առաջարկների, ընդհանրապես Բաքուն չի ուզում գնալ դելիմիտացիա, դեմարկացիա, եթե պարզապես այստեղ ժամանակ շահելու խնդիր ունի Ադրբեջան։ Ինչքանով ինձ հայտնի է, Բաքուն մերժել է այսպես կոչված հայլային հետքաշման գաղափարը, հա, մեր արտաքին գործերի նախարարի։ Բաքուն պետք է հասկանանք, ինչի է մերժում այդ առաջարկները, ինչի է մերժում դելիմիտացիայի, դեմարկացիայի գաղափարը։ Կարծում եմ, նա մերժում է ոչ թե գաղափարը, այլ պայմանները, որով Երևանը պատրաստ է գնալ։ Երևանը ասում է, մենք պայմաններ չենք թելադրում։
Դրանք Սոչիում ձեռք բերված պայմանավորվածություններ են։ Այո, դե այդ պայմանավորվածությունների համաձայն, ինչքանով որ ինձ է հայտնի, ինչքանով որ ինը բաց տեքստը, ինչքանով կարող ենք կարդալ, խոսքը գնում է, որ մենք նոր տարածքային զիջումներ չենք անելու Ադրբեջանին։ Ինչին Ադրբեջանը ակնհայտ շարունակում է հետամուտ լինել, պահանջել նոր տարածքային զիջումներ, եւ ինչքանով ես հասկանում եմ, մենք պահանջում ենք, որպեսզի այդ 41 կիլոմետր, եթե չեմ սխալվում, որպեսզի ադրբեջանցիները յետքաշվեն մեր սուվերեն տարածքներից։ Հիմա Ադրբեջանը այդ ամեն ինչում փորձում է շահարկել անկլավների հարցը, փորձում է շահարկել այդ ճանապարհի հարցը Զանգեզուրի տարածքով, Ցյունիքի տարածքով։ Կարծում եմ, հենց այստեղ է, այսինքն միշտ հա սատանան մանրուկների մեջ է։ Այսինքն ոչ թե Ադրբեջանը դեմ է դելիմիտացիային դեմարկացիային, նա դեմ այն պայմաններին, որով Երևանը դա համաձայն է անել։ Կանք Արցախ, Արցախի խորհրդարանը մի հետաքրքիր աղմկոտ նաև հայաստանյան շրջանակներում ընդունված օրենքի նախագիծը շրջանառում օկուպացված տարածքների մասին, ընդհանրապես ինչ է տալու այս օրենքի ընդունումը եւ արդյոք քաղաքական հաշվարկների էֆեկտիվությունը հաշվի առնվել է, ինչ է տալու այն։ Իրականում դա իրոք շատ հետաքրքիր է, ես շատ փորձել եմ ուսումնասիրել այդ հարցը։ Գիտեք ինչն է հետաքրքիր առաջին հերթին։ Կարծես թե Արցախի խորհրդարանում ներկայացված ուժերը, իսկ նրանք բոլորն էլ կարծես թե համաձայն են, հա, այդ գործընթացին, նրանք որևէ կերպ երբեք, համենայն դեպս ես չեմ լսել, չեն արտահայտվել նոյեմբերի 9-ի փաստաթղթի իրագործման տրամաբանությանը։ Հիմա փաստորեն նոր փաստաթուղթ են դնում սեղանին, որը կարելի է ցանկության դեպքում համարել ռևանշիստական։ Այսինքն պահանջ է, հա, Ադրբեջանի, որպեսզի Ադրբեջանը իր ձորքերը հանի Արցախի տարածքներից, Արցախը եւ ամբողջ Արցախի տարածքից, խոսքը գնում է բոլոր տարածքի մասին, ինչքանով ես հասկանում եմ, 94 թվականի սահմաններով։ Ես կուզեի հասկանալ, ինչն է շարժավիթը դարձել, որպեսզի Արցախում լինի այսպիսի ռադիկալ փոփոխություն, հա, քաղաքական էլիտայի մեջ։ Որտեղից է եկել։ Որտեղից է գալիս այո այդ գաղափարը։ Ինչու հենց հիմա, ինչու այդպեսի կտրուկ 180 աստիճան շրջադարձ։ Ես կարող եմ որպես վարկած քաշել, ընդամենը վարկածը, որ դա արվում է Ռուսաստանից։ Որովհետև Ռուսաստան այսօր ունի Ադրբեջանի հետ հարաբերությունների բավականին նեգատիվ դրսևորումներ եմ տեսնում։ Հոսքը գնում է առաջին հերթին այդ Ադրբեջանի պատրաստակամության նավթ տրամադրել Եվրոպային ավելի մեծ ծավալներով, գազային բանակցություններ, կարծես թե այդ ամենը ուղղված է Ռուսաստանի դեմ, իսկ Ադրբեջանը առաջարկում է այլ ընտրանք, համենայն դեպս Ադրբեջանի դեսպան Ուկրաինայում բացահայտ դա առաջարկել է։ Կարծում եմ այլ հարցեր էլ կան, որոնք կախված են այդ թվում նաև ռուսական խաղապահ կոնտինգենտի գտնվելուն Արցախում։ Ադրբեջանը այսօրվանից փորձում է այդ հարցը շահարկել։ Եվ այս առումով Ռուսաստանը կարող է դա օգտագործել, այս օրենքը, Խաղաքարտ է Արցախը դառնում։ Նոր խաղաքարտ է, կոպիտ ասած, սենսա տրամաբանությունը, մենք ձեզ օգնել ենք Արցախը վերցնել, ցանկության դեպքում կարող ենք նորից հետ վերցնել։ Հա, եթե շատ կոպիտ հնչի դա, չեմ ուզում երկար խոսել այս թեմայով, բայց ընդհանուր առմամբ բավականին հետաքրքիր գործընթաց է տեղի ունենում։ Ես չեմ կարող հավատալ, ես հակված չեմ մտածել, որ Արցախում այդ որոշումը կայացվել է ինքնուրույն։ Այո։ Առաջին հերթին հաշվի առնելով, որ Երևանը, հա, մեր այսօրվա ղեկավարությունը դժվար թե այդպիսի առաջարկներ կայացնել Արցախին, որպես Արցախը դրան ընդառաջի։ Կարծում եմ, այլ տեղ է գտնվում այս ամեն ինչը, անգլուխը։ Այո։ Ինչն է հետաքրքիր այս ֆոնին, եւ Ադրբեջանի խորհրդարանը եւ Թուրքիայի խորհրդարանը վավերացրին այսպես կոչված Շուշիի հռչակագիրը, որը տարբեր գնահատականներով նաեւ ունի արտաքին շերտոնակ, ասում են Թուրքիան որպես խաղաքարտ օգտագործում է Ռուսաստանի դեմ, եւ պատահական չէր ընտրությունը այսօրվա հանել գզրոցից այդ հռչակագիրը եւ վավերացնել։ Դուք ի՞նչ տեսակետում եք։ Ես ընդհանուր առմամբ ծանոթ լինելով այդ դեկլարացիային, կասեի այսպես. դեկլարացիան ընդհանուր առմամբ կրում է դեկլարատիվ բնույթ։ Ընդհանրը։ Կարծում եմ, այո, որովհետև մինչ այսօր որևէ ռեալ լցոնում նա չի ունեցել, այսինքն պարունակություն ես չեմ տեսել մինչ այսօր։ Հնարավոր է հետագայում այն ավելի խորանա, ստանան նոր դրսևորումներ, բայց մինչ այսօր որևէ ռեալ քայլ ռեալ պոլիտիկի շրջանակներում Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև այդ առումով չի եղել։ Պատերազմը։
հեռու չգնանք։ Նկասմեն է սրճակագիրը պատերազմի արդյունքները եւ դրա այդ արդյունքով ստեղծված ստատուս քվոն վավերացնելու համար։ Տեսեք, պետք էր միանշանակ որևէ փաստաթուղթ, սակայն մենք պետք է նշենք, որ նա դեկլարացիա է, այսինքն դա միջազգային պայմանագիր չէ, դա ստրատեգիական պայմանագիր, խաղաքարտ է կրկին, խաղաքարտ է, համաձայն եմ, կարող է օգտագործվել Ռուսաստանի հետ հարաբերություններում, կարող է ակնկալիքներ լինեն, որ Ադրբեջանը կարող է ավելի թուրքամետ պետություն դառնալ, սակայն իմ կարծիքով Ադրբեջանը, այսինքն ոչ թե Ադրբեջանը, այլ իր Համալիևը փորձում է նրա համար այս պատերազմի արդյունքներից մեկը եղել է հնարավորություն ավելի շատ մանևրել եւ խուսանվել Մոսկվայի եւ Թուրքիայի Անկարայի միջեւ, այսինքն նա այնպես չէ, որ Ադրբեջանը, Ադրբեջանի քաղաքական էլիտան ուզում է 100%-ով մտնել Թուրքիայի տակ։ Եվ այս առումով Ռուսաստանը նրան հնարավորություն է ստեղծում, դառնում է երկրորդ բևեռը, որոնց երկուսի միջև նա փորձում է մանևրել, այո։ Այսինքն մեծ, շատ մեծ թուրքական ախորժակների դեպքում նա ապելացիականի Մոսկվային եւ հակառակը։ Այդ է մոտավոր քաղաքականությունը։ Մտահոգությունները կան Մոսկվայից, գիտեք, ԵՏՄ-ի անդամակցությունը։ Միանշանակ Մոսկվայից ճնշում է գնալով ուժեղանում է Ադրբեջանի վրա, եւ ինչու ոչ, այդ դեկլարացիայի ընդունումը, որպես վարկած կարող է վավերացումը թուրքական խորհրդարանով, ինչու ոչ, կարող է երկրորդը լինել, եթե չեմ սխալվում, Ադրբեջանը դեռ չի վավերացրել փետրվարի 1-ին, այնուհետեւ։ Հա, ուրեմն, հա, ուրեմն Թուրքիայում է դա արվել որպես ազդակ։ Ուղղակի ռիսկեր չի պարունակում։ Օրինակ հրճակագրի տեքստում նշվում է, որ երկու երկրները համատեղ կգործեն երրորդ պետության կողմի սպառնալիքի կամ ագրեսիայի դեպքում, ինչ է սա նշանակում։ Դրանք շատ լավ գործեցին առանց այդ դեկլարացիայի։ Եվ ոչ որևէ մեկը նրանց չխանգարեց։ Դա այդտեղ որևէ նոր ռիսկ ես չեմ տեսնում դրա համար։ Հիմա կանք նաև արտաքին շերտին, ես նշեցի, որ փորձագիտական որոշ շրջանակներ այն հարցն են բարձրացնում, թե ինչի Էրդողանը հիմա Կիև մեկնելուց առաջ Ռուսաստանի հետ նման իհարկե ոչ խնդիրներ, այլ առաջարկներ, միջնորդական առաջարկ ներկայացնելուց եւ ըստ էության մերժում ստանալուց հետո հանեց այս փաստաթուղթը, որպես խաղակարտ այն ինչպես է օգտագործում Թուրքիան արտաքին ճակատում։ Ուկրաինայի եւ Ռուսաստանի խնդիրները միջնորդ։ Դե գիտեք, Էրդողանի քաղաքականությունը ընդհանուր առմամբ, Էրդողանը այդպեսի քաղաքական գործի չէ, նա միշտ փորձում է բացել բոլոր դռները, որը հնարավոր է, նա ծեծում է բոլոր դռները, նա օգտագործում է ցանկացած հնարավորություն, նույնիսկ այնտեղ, որտեղ կոպիտ ասած մի 10-20% հավանականություն կա, որ նա կարող է դառնալ իրականություն։ Եվ ինչու ոչ, Ուկրաինայի խնդիրը, Ուկրաինա հարևան պետությունը Թուրքիայի հետ ծովային սահման ունի, նա կարող է փորձել դա այլ օգտագործել, որպեսզի իր քաղաքական կապիտալը մեծացնի, նամանավանդ երբ որ նա երկրի ներսում ունի շատ լուրջ խնդիրներ, նամանավանդ այն դեպքում, երբ 2023 թվականին նա շատ քիչ շանսեր ունի վերանտրվելու, եթե ինչ-որ նոր ռադիկալ փոփոխություններ չլինեն Թուրքիայի ներքին քաղաքականությունում եւ ֆորս մաժոր տեղի չունենա։ Այսինքն Էրդողանը փորձում է խաղալ արտաքին ճակատում, փորձում է ցույց տալ իրեն որպես մուսուլմանական աշխարհի առաջնորդ, այսպեսի հավանականություններ ունի եւ ամենտեղ փորձում է ցույց տալ, որ նրանից ինչ-որ բան կարող է կախված լինել։ Ես օրինակ չեմ տեսնում Էրդողանի, որ Էրդողանը կարող է որևէ ռեալ ֆունկցիաներ վերցնել իր վրա Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև ընթացող բանակցություններում, պրոցեսներում, որտեղ այնտեղ ավելի հզոր դերակատարներ կան։ Այնտեղ կա Վաշինգտոնը, այնտեղ կա Բրյուսել, այնտեղ կա ՆԱՏՕ-ն։ Կարծիքա որ Վաշինգտոնը այս վերջին այդ լարվածության ֆոնին Թուրքիայի հետ բավական դրական ջերմտնոլորտում համագործակցում է ընդդեմ Ռուսաստանի, օրինակ։ Ինչ կարող է անել այս իրադրությունը Էրդողանը, նա կարող է առաջարկել պարոն Պուտինին հերթական անգամ «Взять всё и поделить»։ Հա։ Չեմ կարծում, որ այդտեղ ինչ-որ բան կա այսօր կիսելու։ Խնդիրը դրանում է։ Ցանկացած կոմպրոմիս Էրդողանի եւ Պուտինի աչքերում պետք է լինի այդ սկզբունքով։ Այդ սկզբունքի իրագործում այսօր Ուկրաինայում ես չեմ տեսնում, որովհետեւ տարածք չի մնացել, որը կարելի է «Взять и поделить»։ Խնդիրը դրանում է։ Եվ ընդհանուր առմամբ պետք է հասկանանք, որ խոսքը գնում է Ուկրաինայի շուրջ այդ կրիզիսը, դա ոչ միայն Ուկրաինան է, Ուկրաինան դա ասենց այսբերգի վերևի մասն է, խոսքը գնում է ֆունդամենտալ խնդիրների մասին արևմուտքի եւ Ռուսաստանի մեջ, խոսքը գնում է Ռուսաստանի հավակնությունների մասին, փոփոխել 91 թվականից հետո ձևավորված ստատուս կվո միջազգային հարաբերությունում, ԽՍՀՄ փլուզումից հետո եւ նոր իրականություն ստեղծել աշխարհակարգական, այո, խոսքը դրա մասին է, շատ ֆունդամենտալ հարցեր եւ չեմ կարծում, որ Էրդողանը եւ Թուրքիան կարող են դրանք միջնորդ լինել։ Բայց Թուրքիան եւս այդ աշխարհակարգի մի մասն է եւ ոչ պակասեական դերակատարում ունեցող։ Թուրքիան ՆԱՏՕ-ում
mi այսպես կոչված մեխանիզմի մի վինտիկներից, բոլտիկներից մեկն է այդ թվում, եթե մենք այդ մասշտաբներով ենք նայում։ Հաշվառելով արկա զարգացումները Ռուսաստանի, ասում են, տակտիկական որոշակի առաջընթաց ունեցավ այն առումով, որ աշխարհը ստույցն բանակցում է նրա այդ հարցերի շուրջ, բայց հեռահար երկարաժամկետ կտրվածքով Ռուսաստանը խրվել է ճահճի մեջ, եւ ՆԱՏՕ-ն արևմուտքը ամրացել են Ռուսաստանի սահմաններում առավել քան երբևէ։ Ուր է տանելու, որտեղ այստեղ խաղադրույքները շատ մեծ են, մանավանդ Չինաստան, Ռուսաստան այսօր հանդիպեցին Պեկինում։ Ռուսաստանը իրոք հրված է ճարճի մեջ, բայց մենք պետք է միշտ հիշենք, որ Ռուսաստանը ունի եվրոպական մայր ցամաքում ամենամեծ ցամաքային բանակը, զորքը։ Ռուսաստանը ունի միջուկային պոտենցիալ, որը հավասարազոր է ԱՄՆ-ի միջուկային պոտենցիալին, եւ Ռուսաստանի այսօրվա ղեկավարությունը դրանով դա օգտագործում է որպես խաղակարդ, իր պահանջները ներկայացնելով արևմուտքին։ Խոսքը գնում է ԱՊՀ տարածքի մասին, պոստմիութենական տարածքի մասին, Ռուսաստանը այն հրճակել է իր ազդեցության գոտի և չի պատրաստում որևէ մեկին թույլ տալ, որպեսզի նա այնտեղ ամրապնդվի։ Խոսքը գնում է դե հայտնի է ՆԱՏՕ-ին չանդամակցելու մասին, այսինքն Ռուսաստանը ուլտիմատում է դրել արևմուտքի առաջ և ցանկացած դեպքում սպառնում է նույնիսկ կիրառել ուժ, այսինքն բանակ ու կիրառել միջուկային զենք նույնիսկ, դրա մասին էլ է գնում խոսքը, ակնարկներ են գնում։ Հիմա ԱՄՆ-ն կարծես թե այսպես ասած պատասխանել է կնոտի պրյանիկ, հա, մի կողմից մերժել է այդ հիմնական, այո, բայց պատրաստ է բանակցել երկու պայմանագրի շուրջ՝ միջուկային զենքի չտարածման և ԴՎՍ-ի, չգիտեմ դա հայերեն ոնց է, դագավոր աբովաշնեխ վայուժենիխ, այո, այդ դրա մասին պատրաստ է բանակցել, այսինքն պատրաստ է բանակցել դելիմիտարիզացիայի շուրջ Եվրոպայում, հա, այսպես ասած այդ սահմանում, որտեղի վրա Ռուսաստանը այսօր ամրապնդվել է և չի ուզում, որպեսզի ՆԱՏՕ-ն արևմուտքը գա ավելի արևելք։ Հիմա ՆԱՏՕ-ն կարծես թե ԱՄՆ-ն պատրաստ են բանակցություն վարել այդ ուղությամբ, որպեսզի կրճատեն սպառազինությունները այդ սահմանի վրա, հիպոթետիկ սահմանի մասին է խոսքը, բայց կարծում եմ պարզ է ինչի մասին է խոսքը, այսինքն ընդհանուր առմամբ ԱՄՆ-ն պատրաստ են բանակցություն վարել ռուսական առաջարկությունների շուրջ, բայց պրինցիպիալ համաձայնությունը տալ այդ ուլտիմատումին, ընկրկել ուլտիմատումի առջև և համաձայնվել, որպեսզի 97 թվականի սահմանների վրա ՆԱՏՕ-ն կանգնի, կարծում եմ ԱՄՆ-ում պատրաստ չեն։ Այս գործընթացների ֆոնին հետաքրքիր է, որ օրինակ տեսակետը ինչում արևմուտքը փորձելու է տարբեր տարածաշրջաններում, որտեղ կա ռուսական ազդեցություն և տիրապետություն, այդ թվում հարավային Կովկասում, էլ ավելի ներգրավված լինել։ Օրինակ, հա, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման բանագնացները հաջորդ հանդիպումը Վիեննայում են անցկացնելու, օրինակ կարծիք է ինչում, որ սա արևմուտքի պահանջն է, և ընդհանուր արևմուտքը այս մոդերացիան կարգավորման վերցրել է իր ձեռքը։ Դուք նկատում եք, և ընդհանրապես Վիեննայի ընտրությունը պատական է։ Ես չեմ կարծում, որ արևմուտքը վերցրել է իր ձեռքը, հաշվի առնելով, որ այդ երկու կողմերից մեկը, Հայաստանը, գտնվում է լիովին Ռուսաստանի ձեռքում։ Իսկ Թուրքիան? Թուրքիան չի գտնվում։ Այդ առումով ես կարծում եմ, որ հաշվի առնելով, որ Թուրքիայից հնչեցին այնպիսի կարծիքներ, որ բավական է Մոսկվայում հանդիպել, կարող ենք հանդիպել Հայաստանում, ինչու ոչ Թուրքիայում, այստեղ ընտրվեց երրորդ տարբերակը և Վիեննայում է հանդիպում լինելու Եվրոպայում, ես չէի տեսնի այստեղ, դա ավելի շատ ինձ կարծում եմ թուրքական մտահղացում է, քան արևմտյան։ Այսինքն փորձում են դրանով հիշեցնեմ հեռախոսազանգը, հեռախոսազրույցը Բլինքեն և Թուրքիայի նախագահի Քալանի հետ խոսնակի, և քննարկել էին, այո, հայ-թուրքական կարգավորումը, դրանից հետո հայտնի դարձավ, որ Վիեննայում են լինելու բանակցությունները։ Ու կարող է Թուրքիայի կողմից առաջարկը հնչեցվել, ԱՄՆ-ում դա ընդունվել է, ինչու ոչ, և որպես կոմպրոմիսային տարբերակ ընտրվել է Վիեննան։ Մենք դետալները շատ ենք կենտրոնանում, թե որոշ դեպքերում դա կարևոր է, բայց կարծում եմ տվյալ դեպքում վայրը այդքան էլ կարևոր չէ, նույնիսկ կարևոր չէ ով է ներկայացնում Հայաստանը և Թուրքիան այս բանակցությունը, կարևորը առաջին օրակարգն է, իսկ այդ օրակարգը մեզ հայտնի չէ։ Բայց օրակարգ օրինակ չի ձևավորվում բանակցությունների երկխոսության արդյունքում։ Միանշանակ։ Կարևոր չէ, ինչ միջնորդներ կան, ովքեր են, որտեղ են։ Տեսեք, ես կարծում եմ, որ Թուրքիան, չեմ կարող ցավոք սրտի ասել դա Հայաստանի մասին, գնում է այդ բանակցություններում հստակ ունենալով կարմիր գծեր։
Եվ հստակ ունենալով նպատակներ, այսինքն ինքը ունի A-ից B տարածություն, որը նա կարող է մանևրել այդ տարածությունում։ Դրանից դուրս նա չի մանևրելու, այսինքն իր հնարավոր ճիճումները այդ երկու կետերի միջև են։ Հիմա թե ով կբանա, ով կլինի միջնորդ, թե որտեղ կանցկացվի, թե ով կներկայացնի Թուրքիան, կարծում եմ այդ առումով այդքան էլ կարևոր չէ։ Հիմա ես շատ կուզենայի իմանալ, որն է մեր կարմիր գծերը։ Ինչի պատրաստ ենք մենք, ինչ զիջումների, ինչ պահանջներ ունենք Թուրքիայի նկատմամբ։ Այսօր այս առաջին հանդիպումից դատելով կարող ենք գալ այդ եզրակացությանը, որ կարծես թե դեռ որևէ պահանջներ չեն ներկայացվում։ Եվ կարծես թե պրոցեսը գնում է այն ուղղությամբ, որ հաստատվի հարաբերություններ, բացվի սահման, իրոք առանց որևէ լուրջ նախապայմանների, և հետագայում արդեն քննարկվի մնացած խնդիրները Հայաստանի և Թուրքիայի միջև։ Այսինքն սահմանը բացեն, երբ պետք լինի, փակեն։ Ինչու ոչ։ Իսկով կխանգարի դառնալ Թուրքիային, եթե մենք այդ նախապայմաններին համաձայնվենք։ Ցանկացած դեպքում էլ կարող է որը կարող է լինել նախապայմանը։ Ես հիշում եմ, վերջերս Թուրքիայի համասարաններից, Անկարայի համասարաններից մեկի հայագիտության ամբիոնի վարիչ, եթե չեմ սխալվում, Բոսկուշ էր ազգանունը, հոդված էր հրապարակել, որտեղ ասում է, որ հնարավոր են սկզբում այդ գնան բանակցությունների, տնտեսական և այլն, բայց ի վերջո Թուրքիան սեղանին դնելու է ցեղասպանության հարցը, այսինքն հրաժարվել այդ գաղափարից, ի վերջո լինելու է այդ կարմիր գիծը սեղանի։ Գիտեք, ես ուրիշ ձև եմ տեսնում իրավիճակը։ Թուրքիան ընդհանրապես մեծ հաշվով, հա, եթե մենք տեսնենք քաղաքական խնդիրն էլ չունի, Թուրքիային ձեռնտու չի այդ հարցը բարձրացնել ընդհանրապես։ Թուրքիան կարող է Հայաստանի ղեկավարության հետ գալ ներքին պայմանավորվածության առանց որևէ փաստաթղթերի։ Հայաստանի ղեկավարությունը այդ հարցը որևէ ձև չի արձարծի, մենք տեսնում ենք, որ այդպես էլ տեղի ունի։ Փաշինյանի դեպ ակնարկում է այդ մասը։ Այո, չի արձարծի, մոռացության կմատնվի այդ հարցը։ Սփյուռքը ինչ անում է, թող անի, ինչ արել է, արել է։ Սփյուռքյան, գիտեք, ցանկացած դեպքում, եթե ԱՄՆ-ն ուզենա ֆեդերալ մակարդակով ճանաչի ցեղասպանությունը, նա չի նայելու ոչ Հայաստանի, ոչ Նիկոլ Փաշինյանի, ոչ էլ Էրդողանի վրա, այսինքն միջազգային ճանաչման գործընթացում, պետք է ճիշտ ասենք, Հայաստանի դերակատարումը պետական մակարդակով շատ չնչին է։ Եվ ցանկացած պետություն դա օգտագործում է Թուրքիայի դեմ որպես մահակ այն ժամանակ, երբ նա դրան պետք է։ Հիմա Հայաստանի հարաբերությունները կկարգավորվեն, թե չեն կարգավորվեն, մահակը օգտագործվելու է։ Այսինքն դա խնդիր է Թուրքիայի երկկողմանի հարաբերությունում տվյալ երկրների հետ, այլ ոչ թե Հայաստանի։ Եվ այդ առումով Թուրքիային դիվանագիտական տեսանկյունից, քաղաքական տեսանկյունից ավելի լավ է ընդհանրապես չխոսել դրա մասին։ Բաց տարածությունում խոսքը դրա մասին է գնում։ Ես այդպես եմ տեսնում։ Այդ դեպքում ինչ օրակար կարող է բերել Թուրքիան, որը նկատի ունենք, օրինակ Արցախի հարցը կարող է ընդգրկվել այս բանակցությունների։ Արցախի հարցը մեծ հաշվով լուծված է։ Չլուծված հարցը, որը կա Արցախի ուղղությամբ, Թուրքիայի անելիքը չէ։ Դա ԱՄՆ-ի, Ռուսաստանի, Ֆրանսիայի, Ադրբեջանի և Հայաստանի անելիքն է։ Արցախի հարցը, որը որ չի լուծվել, վերաբերվում է Արցախի կարգավիճակին։ Այստեղ Թուրքիան որևէ նախապայման դնել Հայաստանի դեմ չի կարող, այն պարզ պատճառով, որ Հայաստանը չէ, որ տորպեդահարում է այդ հարցը։ Այդ հարցը առաջին հերթին տորպեդահարում է Ռուսաստանը, հետո ԱՄՆ-ն և Ֆրանսիան, որոնք բազմաթիվ անգամ նշել են, որ Արցախի կարգավիճակը լուծված չէ և պարտավոր պետք է որ լուծվի։ Երբ է դա լինելու, ոչ մեկ չգիտի։ Այսինքն Թուրքիան չի կարող դա օգտագործել որպես նախապայման, որովհետև այդ դեպքում Հայաստանը կարող է ասել տարածքային ամբողջականություն, ինչպես Ադրբեջանն է ասում, խաղաղության համաձայնագիր, տարածքային ամբողջականություն ճանաչում։ Հայաստանը չի կարող ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որը կընդգրկի նաև Արցախը։ Ինչու չի կարող։ Որովհետև դրան դեմ են առաջի հերթին համանախագահող երկրները։ Նույնիսկ եթե պարոն Փաշինյանը այդ մեծ ցանկությունը ունենա, ինչը ես կարծում եմ նա չի ունենա, նա չի կարող դա անել։ Որտեղ են համանախագահները հիմա։ Իրենց երկրներում երևի չգիտեմ։ Ինչով են զբաղված։ Նկատի ունեմ, ինչու տարածաշրջանային այցը չի կայանում ի վերջո։ Որովհետև Ադրբեջանը բացահայտ կերպով Ալիևի շրթերով հայտարարել է, որ նա նրա համար ընդունելի չէ այդ այցը։ Դրանից հետո, երբ որ դեկտեմբերին համանախագահները ասացին, որ նրանք պատրաստվում են գալ և նրանք ակնկալում են Բաքվի Երևանի կողմից, որ այդ տարածաշրջանային այցը նրանք ողջունելու են և որևէ խոչընդոտներ չեն ստեղծի։ Նաև հունվարի 11-ին Ադրբեջանը հերթական սադրանքը արեց սահմանում, մարդիկ զոհվեցին, և ես կարծում եմ դա նրա գործնական մասն էր։
այդ նրա հրետորաբանության տալիլ։ Տեսեք, եթե ասում ենք Հայաստանը ըստեղության դերակատարում չէ, դերակատարություն չունի Արցախի ճակատագրի որոշման հարցում։ Ըստեղության Ադրբեջանն էլ չունի, եթե ամեն ինչ Միսկի խմբի երանախագահների ձեռքում է։ Այդ դեպքում ինչու են ուշադրություն դարձնում Ադրբեջանից եկող հայտարություններին և չեն անում այն, ինչ որ իրենք պետք է անեն, որպես գիտեք, եթե համանախագահները պետք է գան Բաքու, նրանց ինչ որ մեկը պետք է ընդունի Արցախ։ Արցախ։ Եթե նրանք գան Արցախ, Ալիևը կարող է պատասխանել հերթական պատերազմական էսկալացիայի տեսքով, այսինքն լոկալ, բայց կարող է դա անել։ Նրանք զսպող մեխանիզմներ չունեն։ Կարող է ընդհանրապես հրաժարվել բանակցություններից, ու ոչ օֆիցիալ իհարկե, ներքին դիպլոմատիկ կանալներով։ Այսինքն հնարավորություններ կան, Հայաստանը ունի հնարավորություն։ Հարցը դրանում չէ, որ Հայաստանը, հարցը դրանում է, որ Հայաստանը դա չի կիրառում այս ճանշված վիճակում, որը գտնվում է այսօր, խնդիրը դրանում է։ Ոչ մեկ չի ասում, որ Հայաստանից ոչ մի բան կախված չի։ Հայաստանից շատ բան է կախված։ Ես երբ որ ասում եմ կախված չի, ես ի նկատի ունեմ այս մեր ղեկավարության պահվածքի պարագայում, ինչ որ մենք տեսնում ենք։ Իրականում շատ բան է կախված։ Հայաստանը կարող է շախմատային տախտակը շուռ տալ, եթե շատ ուզենա։ Բայց դրա համար քաղաքական կամք է պետք, ուժ է պետք և խիզախություն է պետք։ Դա է խնդիրը։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցին։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, զրուցում էի քաղաքագետ Դավիթ Ստեփանյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։